Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Օթերևութաբանները կզգուշացնեն ցյունահույսի և ցյունահալքի վտանգի մասին Արևմտյան Հայաստանի շարք մնահանգներուն մեջ։ Քարեքին երկրորդը հույս հայտնաձ Ադրբեջանի ագրեսիան գարժանանա Եվրախորհրդարանի բացչաճ արձագանքին։ Նոյեմբերի 23-ին վեր Արցախի մեջ բայթած զինամթերքեն մակրվել է 1900 հեկտար տարածք, հայտնաբերված և վնասազերծված են 25404 պայթունավտանգ արարգա։ Երեխունի թանգարանը կհանդիսանա նոր նախաձեռնություններով։ Վանի մեջ գտնվող Թիդագետ ամրոցը վերականգնվելու կարիք ունի։ Գտնված են Հայաստանի մեջ նկարահանված առաջին վավերագիրի պատկերները։ 9 հայ փրկամարդիկ մեդալով կվերադառնան միջազգային մրցաշարեն։ Օթերևութաբանության վարչության գոմե կատարված հայտարարության մեջ կսվի, որ Արևմտյան Հայաստանի որոշ շրջաններու մեջ եղանակը գլլա անբամած և նշված է հետևյալը. Քանի որ վաղարավոտյան և գիշերը կսպասվի մերգասարույց և ցրդահարություն, բացասական հետևանքներ են խուսափելու համար գողորթորվի ուշադիրը լալ։ Մոտավոր հաշվարկներով օդի չերմաստիճանը ողջ տարածաշրջանի մեջ կփարսանա 1-3 աստիճանով և կբավանվի սեզոնային նորմերու սահմաններուն։ Մեր երկրի ցույնի ծածկույթով պատված լեռնային շրջաններու բարձր և զարիվեր լանջերուն չերմաստիճանի բարձրացմամբ և նոր դեղումներու պատճառով ցյունահալ և ցյունահույսի վտանգ կա։ Քաղաքացիներուն կզգուշացնեն չորհեղեղներու, սելավներու, սողանքներու բարակային ավելի զգոն լալ, որոնք կարող են վտանգ առաջացնել երթևեկության համար։ Քարեքին երկրորդ ծայրակույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոս ապրիլի 4-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածինի մեջ ընդունել է Եվրախորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Քսավիե Փելամին և պատգամավորի գործընկեր Ժիսլեն Ֆրանկվիլին։ Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսիայի Հանրապետության արտակարգ և լիազոր թեսպան Ժոնաթան Լակոտի ուղեկցությամբ։ Արմենպրեսի հաղորդմամբ Մայրաթորի դեղեկատվական համագարկը կդեղեկացնե, որ Նինոր Արավոդյան, ֆրանսիացի հյուրերը Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր եկեղեցին մեջ ներկա գտնված են հայրապետական սուրբ պատարագին։ Ամենայն հայոց կաթողիկոսը հանգամանորեն ներկայացնելով Արցախյան երկրորդ պատերազմի պատճառած վնասները և արկա մարդահրավերները, հույս հայտնեց, որ Ադրբեջանի ցանցազերծած ագրեսիան և անգեփոխող մնացած երևույթները կարժանանան միջազգային հանրության և Եվրախորհրդարանի պատշաճ արձագանքին։ Վեհապար Հայրապետը նշեց, որ Սուրբ Հարության տոնին աղոթքով բարձրացուցած է աշխարհին խաղաղություն դիրելու մեր երկրի և ժողովրդի համար գսվի հաղորդակրության մեջ։ Ռուսական խաղաբազորագազմը կշարունակե իր առաջադրանքներու կատարումը Արցախի տարածքին։ Խաղաբահները իրավիճակ և հրատարակի ռեժիմի պահպանման շուրջ օրյա վերահսկողությունը կիրականացնեն 27 թիդագետերուն։ Հումանիտար արձագանքման ռուսական կենտրոնի ինժեներասագրավորման խումբերը կշարունակեն ականաձերծման աշխատանքները Արցախի տարածքին մեջ։ Վերջին մեկ օրվա ընթացքին մաքրվել է 10 հեկտար տարածք, 3 կիլոմետր ճանապարհ հայտնաբերվել է, 17 պայթունավտանգ արարգա։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 23-ին ի վերջո բայթած զինամթերքեն մաքրվել 1900 հեկտար տարածք, 583 կիլոմետր ճանապարհ, 1658 շինություն, այդ թվին 30 սոցիալական նշանակության գարույց։ Երևանի պատմահնակի դական արգելոց տանկարանը, որտեղ միշտ հետաքրքիր ցուցադրություններ, գրթական ծրագիրներ և մշակութային այլ միջոցառումներ կանցկացվին, կշարունակվի աշխույժ գործունեություն ծավալել նախաձեռնելով նոր նախագի ձեռ։ Արմենպրեսի տեղտակիցի հետ զրույցի ժամանակ արգելոց տանկարանի տնօրեն Միքայել Բադալյանն ասաց, որ 2020-ին մինչ համավարակը տանկարանը այցելուներու բակաս չէ ունեցած, սակայն մարտի 16-ին ետ կստիված անցերեն առցանց աշխատանքի։ Տանկարանը որպես նվիրատվություն 24 AutoGuid ստացել է Armsvis Bank-ի կողմէ, որոնք կնախատես են գործարգել մայիսին կամ հունիսին։ Այժմ տեքստերու թարգմանությունները ավարտին կհասնին։ Նյութերը հասանելի կլան հայերեն, անգլերեն, ռուսերեն, ֆրանսերեն, գերմաներեն և իտալերեն լեզուներով։ Ծրագիրներու միջոցով կառաջարկեն քնակիտական բեղումներ իրականացնել արհեստական բեղավայրերուն մեջ։ Համակորձակցելով Նետաձգության ազգային ֆեդերացիայի հետ կառաջարկենք Նետաձգության վարպետաց թասերու մասնակցիլ Գարմիր Փլուրի մեջ գավաքորձության թասերու Շենկավիթի մեջ պատմեց Բադալյանը։ Տնօրենի խոսքով եկեք միասին վերականգնենք ուրարտական գավեք անցերը ծրագիրին աշխուժորեն կմասնակցին մարզերու երեխաները։ Երևանի պատմահնակի դական արգելոց տանկարանի հիմնադրվել է 1968 թվականին։ Տանկարանին մեջ ցուցադրված են Արին Փերթ, Գարմիր Փլուր, Շենկավիթ հնավայրերեն հայտնաբերված նյութական մշակույթի մնացորդներ և կդաձոներ։ Անցած օրերուն Արևմտյան Հայաստանի Վան նահանգի Չալդրանի Քավարի ոստիկանությանը ձանուցված էր, որ Ալիքելլելերան փեշերու վրա գտնվող պատմական Թիդագետ ամրոցի առջև դեղատրված են բայթուցիկներ։ Ազանգի իման վրա ոստիկանության հատուկ ճոկատները ուսումնասիրած են դեղը և բարձած են, որ ամրոցի ճակատային մասը քանցախույզները 8 առանցին անցք փորած են և այդ անցքերուն մեջ դինամիտ տեղատրած։ Ոստիկանության ճոկատները թանգարաններու դնորինության գից փորձագիտական խումբերու հսկողության ներքո վնասազերծեր են բայթուցիկները։ Վանի թանգարաններու դնորինությունը թեփքեն ետ
սկսած եւ վնասի հատուցման աշխատանքները։ Այս դեպքի հետ կապված Չալդրանի քաղաքապետ Շեֆիկ Ենսարին հայտարարած է, որ իրենք սկսած են աշխատանքները շրջանի պատմական կառույցներն ու վայրերը պաշտպանելու ուղղությամբ եւ հետեւյալ գոչով թիմած է քաղաքացիներուն։ Ես կցանկանայի հորդորել մեր սկայուն քաղաքացիներուն, որպեսզի պաշտպանենք մեր պատմական ժառանգությունը եւ փոխանցենք այն եկող սերունդներուն։ Գխնդրեմ ոչ մեկին թույլ չի տալ աբորինի բեղումներ կատարելու։ Հիշեցնենք, որ պատմական թիդագետ ամրոցը կառուցվել է թերևս Արարատյան թակավորության շրջանին եւ ձարայերե որպես պաշտպանական գարույց։ Ռոբերտ Մաթոսյանը իր Facebook-յան էջին գիսվածի Հայաստանի մեջ նկարահանված առաջին վավերագրական ֆիլմի մասին։ Հրապարակման մեջ Ռոբերտ Մաթոսյանը կներկայացնե իր որդի կինոռեժիսոր վավերագրող Սինեմատոս ընկերության տնօրեն եւ քաղարվեստական ղեկավար Սամվել Մաթոսյանի խոսքը։ Կրասնոկորսկ քաղաքի արխիվին մեջ իմ ապակա Բրյուսով ֆիլմի համար գինոխրոնիկայի քադրեր կփնտրեի, նայելով իմ գոմեն դրված 1911 թվականի գինոնյութերը։ Դեսա թե ինչպես մոնտաժի սեղանին սև ու սպիտակ էկրանին հայտնվեցավ բադե դոկումենտալ ընկերության ծանոթ էմբլեմը։ Իսկ ետքը վերնակիրի էջ միածին, այնուհետև ամենայն հայոց կաթողիկոս Մաթյոս II-ի թաղման արարողություն։ Թերուսանողական դարիներուն դեղյակ էի 20-րդ տարի սկիզբ օպերատոր Տիկմելևի նկարահանումները ֆրանսիական բադե ընկերության մասին։ Այդ փաստորեն բահբանված առաջին պատմական գինո նկարահանումներն են Հայաստանի տարածքին մեջ։ 1911 թվականի գինոքադրեր, ոչ թե լուսանկարներ, որոնք համարվեին գորած, գտնվեցան իմ գոմե 2013 թվականին։ Այս յուրահատուկ քադրերը ներառված են իմ նոր արարում վավերագրական ֆիլմին մեջ, իսկ առաջին անգամ ցուցադրվեցավ 2014 թվականի Հայակասկային մրցանակապաշխության ժամանակ։ Այդ քադրերը նվիրաբերած են Հայաստանի ազգային արխիվին, ինչպես նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնին։ Ինը հայ պրինցկամարդիկ մեդալով կվերաթարնան Ուկրաինայի մեջ ընթացող Միկոլի Մանկերայի անվան 15-րդ միջազգային մրցաշարեն։ Այս մասին գայտնի է ter.am-ը։ Հայ պրինցկամարդիկները իրենց մենամարտեր հաղթանակով ավարտերեն ու գիսաեզրոպագիչ հասած են նաև 57 կիլոգրամ քաշայիններ Արթուր Գազաբյանն ու Արթուր Բազեյանը։ Ընդ որում Բազեյանը առավելության հասած է վերջերս Ստրանջայի մրցաշարին չեմպիոն դարձած Խավիեր Իբանեսի նկատմամբ։ Գիսաեզրոպագիչին նաև 69 կիլոգրամ քաշայիններ Արմեն Մաշագարյանը, Կուրքեն Մադոյանը եւ Արսեն Բոոսյանը։ Գիսաեզրափակիչի ուղեկիրաբավված են նաև 63 կիլոգրամ քաշային Հրայր Շահվերդյանը, 75 կիլոգրամ քաշային Արմեն Թարչինյանն ու Քերձաներ քաշային Կուրքեն Հովաննիսյանը, իսկ 52 կիլոգրամ քաշային Գորույն Սողոմոնյանը հանդես գուկաեզրափակիչին, քանի որ անոր մրցակիցը քաշի հետ կապված խնդիր ուներ։ Գիսաեզրափակիչները կգայանան ապրիլի 5-ին։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մուրատյան անսամբլ հայոց աղջիկների սեղձակորձությունը։ Սալովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։